Ճիշտ ինձ համար ինքնըստինքյան հա դա տարօրինակ է թվում, որ գործադիրը բերում է նախագիծ, որը պետք է սահմանի, թե ինչպես աշխատի օրենսդիրը. Մի տեսակ տարօրինակ է, որ պիտի գործադիրը հա որոշ, ինձ թվում է նման նախագծեր պիտի բխի հենց ավականուց և ավականու անդամները, խմբակցությունները նաև, հա պիտի նստեն, քննարկեն, միասին որոշեն, թե ինչպես ճիշտ կլինի, որ անցնեն իրենց նիստերը, ինչը զեկուցվի, ինչը չզեկուցվի. Բացի այդ, չկա հստակ նշած, թե ինչ բնույթի նախագծեր են, որ կարող են չզեկուցվող համարվել. Իսկ դա հետագայում էլ հա քաղաքային իշխանություններին և օրվա մեծ ամասնությանը ավագարյում թույլ է տալու, ինչ ուզեն, դա մտցնեն չզեկուցվողի տակ. Իդեպ գործադիրի հա կառավարության օրինակը բերեց այդ պրակտիկան, որ չզեկուցվողներ կան, ես չէի ասի, որ դա գովերի պրակտիկա է, և կարծում եմ, որ դա հենց խոսում է, որ թափանցիկության պակասի մասին, ոչ թե թափանցիկության ավելության. Դեռ մինչ այսօր մենք չենք ունեցել մեկ հարց, որը կլիներ հա իսկապես չզեկուցման ենթակա, որովհետև նույն հողամասերի նշանակային փոփոխությունը, որ դուք ասում եք, որ կարիք չկա զեկուցելու, բազմիցս եղել է, որ մենք այստեղ ընդուներ ենք, ես նամակ եմ ստացել, այսինչ արեցիք, հիմա մեր մոտ կբռնեն, շենք կկառուցեն, իսկ մեզ մոտ պարտեզ էր, և մենք քաղաքացիուց ենք հենց քաղաքացիներից իմացել, որ մենք սխալ որոշում ենք, օրինակ, հա, ընդուներ կամ փոխելու կարիք կա կամ խնդիր ենք առաջացրել. Եվ իհարկե, այսպես ես ճիշտ ասած հարցրեցի խմբակցություններին, թե արդյոք նախապես իրենց հետ քննարկվել է, խմբակցությունները ասացին, որ ոչ, ես գտնում եմ, որ ոզնունել է պարզ, որ ով լինի օրվա մեծամասնությունը դահլիճում, նա էլ որոշող է լինելու, կհարցը կզեկուցվի, թե չէ, որտեղ ինչքան էլ քվեարկության դրվի, ծիծաղալու է, և պարզ է, որ մեծամասնությունը, եթե որոշում ունեցավ, ինքը այդպես է քվեարկելու է. Մենք այսինքն ապագա ընդդիմություններին էլ, հա, սրանով մենք մեծ վատություն ենք անելու և բարդացնենք, իհարկե դեմ եմ նման նախագծի, և կարծում եմ, որ առհասարակ ավականու գործունեության առնչվող նման նախագծերը, եթե ոչ ավականուց պետք է բխեն և առաջադրվեն, այլ առնվազն պետք է նախքան նախագիծ դառնալը, անհրաժեշտությունը նման նախագծի, քննարկվի ավականու անդամների հետ։